Մայրը կանխատեսել էր որդիների ապագան՝ կրտսերը կդառնա Հայաստանի թագավոր։ Մեծանուն հայ քաղաքական և պետական գործիչ, Հայաստանի կոմունիստական կուսակցության կենտկոմի առաջին քարտուղար Կարեն Դեմիրճյանի կերպարը հետաքրքրում է ամենքին։ Մարդկանց հետաքրքրում է ոչ միայն Կարեն Դեմիրճյան քաղաքական գործիչը, այլ Կարեն Դեմիրճյան ընտանիքի որդին ու ընտանիքի հայրը։ Ահա մի այդպիսի պատմություն ենք այսօր ներկայացնելու, որը պատմում է Կարեն Դեմիրճյանի ընտանիքի և մասնավորապես նրա մայրիկի մասին։ Ի դեպ, այս մասին գրել է Ռիմա Դեմիրճյանը, Կարեն Դեմիրճյանի կինը, իր հիշատակ գրքում։ Դեմիրճյանի մայրը, Լուսնթագը, 20-րդ դարի սկզբին թուրքերի իրականացրած դաժան ջարդերի ականատեսն էր։ Նրա աչքի առաջ կյանքից զրկեցին ողջ ընտանիքին, և ողջ էին մնացել միայն նա ու քույրը, ով ցավոք կյանքից հեռացավ մանկատանը, միայնակ թողնելով Դեմիրճյանի մայրիկին։ Այդ տարիներին հայերը փորձում էին որքան հնարավոր է շատ որբերի որդեգրել, որպեսզի նրանք փողոցներում կամ